Համացանեմ գշարունակենք մեր հաղորդումը սելիներ վերջաբես ժամը հասավ մեր զրույցին եւ բարի արավոտ պիտի ասենք մեր հյուրերուն հիմա we'll speak in English and we'll speak in Armenian. So we start with Armenian. Ուրեմն բարի քալուս պիտի մաղթենք մեր շատ սիրելի Վարդան Ակոբեանին. Վարդանը սելներ դաշնակահար, երաժիշտ, երգահան, մանկավարժ եւ մեր բոլորին սիրելի Ակոբեանիստը. Այո. Ակոբեանիստը վանացայինի ստուդիոներեններս եւ խմբավար Մարէք Շթիլէց. Welcome to Lebanon and to our studios. We're gonna refer to you and talk to you a bit later. Just let me introduce and do the intro and then we'll continue. Վարդան բարի եկած ես, ասենք որ մեր խմբավարի մասին հիմա դու պիտի պատմես թե իր անձի մասին, թե ինչպիսի աշխատանք։ Մենք արդու գսեինք որ շատ հետաքրքրական նախաձեռնություն կազմակերպված է վաղը դեղի պիտի ունենա թե հետաքրքրական է թե կենթադրեմ նաև նույնքան առաքելությամբ լեցում որովհետև սովորական ծրագիր մը չէ սովորական ելույթ չէ հիմա դու գուկաս լիբանան ու ցերնակներուտ ընդհանրապես անձնական կամ միութենական եթե մասնակցություն պիտի բայց այս անգամվան ծրագիրը կգարձեմ շատ յուրահատուկ է նախ ասենք որ մեր ունգընտիրներուն Վարդանը լիբանանահայ երաժիշտ է մենք գուրախանակ կհբարդանանք բայց լիբանան չաբրի չէ չէ շատ լավ ուրեմն Վարդան մեզի այս նախաձեռնության մասին խոսի նախ ինչ է բադագ եւ ինչպես ստացար հրավերը կամ գործունեությունը երբ որ սկսավ այսինքն միասնապար գործակցություն էր թե բարձրապես հրավեր էր քեսի լավ ուրեմն ես երբ որ 9 տարի առաջ Չեխիա մեկնեցա ապրելու 9 տարի եղավ այո հիմա ես նույն տարիքն եմ դեր it's been 9 years since he 9 but I'm still the same age just նույն տարիքն եմ չմեցա հա still same age yes ուրեմն մեկը չէի ճանչնար անշուշտ բայց ինչպես ամեն հայ աստուծո օգնությամբ եւ աշխատանքով սկսագամած կամած երաժշտական աշխարհի մեջ հոնալ ցանոթանալ աշխատել աստ երգչախումբը որ կա անունն է Czech Boys Choir Bonipweri Եվրոպայի մեջ շատ կան այսպես դղայոց երգչախումբեր այո որ արագան հա հիմա 10 տարեկան են այո բայց ճիշտ է դղաները որտե boys անունն է այո 10 տարեկան են մինչև 20 տարեկան դղակ են ուրեմն ես ասել ճախումբը դեսեր էի անշուշտ բայց ուր դեղեն ուր լիբանանը հայմը չեխ դաշնակահարները շարքի գեցած են ուր դեղեն ուր ուրեմն աստուծո օգնությամբ իրենք this YouTube-ի վրա են կդան եւ խնդրեցին որ երթամ իրենց հունվար 2022 կացի նվակեցի իրենց համար եւ ստորագրեցին սկսա դերն աշխատել այսինքն իբրև դաշնակահար իրենց հետ ուրեմն ինքը երգչախումբը 80 դղա է ավելի են անշուշտ 80 հոգիով չենք ճամփորդեր մենք հիմա 34 դղակ եկած են նորեն TV ադորա մարգա մեգա ավելի ղեկավար մեգա ավելի դաշնակահար որովհետեւ հասնենք քանի մեր ելույթները շատ են ուրեմն հոկտեմբեր բուլղարիայինք ուր դեղեն ուր լիբանանյան ճաշարան կդանք նստանք ճաշարանը գերազադեն ասի որ երազս կլասի օրմը բեյրութալ այսպես բամանենք դնորենը նայեցավ ինձ գազմագերբեցեք երթանք okay see challenge accepted դու գսես ես կքալեմ եւ սկսանք առաջին անձը որ խոսեցա հետը Սերոբ Օհանյաններ Կարագոսյան հաստատության դնորենը ասի իրեն Սերոբ կանի որովհետեւ Հավորդ Կարագոսյան ինքը անձը Հավորդ Կարագոսյան 14 տարեկանին 1919-ի ինֆլուենզայի եւ այսինքն երգնալը բզդիկը գազադենը ասի գլսենք բամության մեջ ինֆլուենզա համաճարակ կար մարտիկ մերան բայց մենք ալ աբրեցանք չէ որ ինչ բախտավոր սերունդ են եղեր համաճարակ աբրեցանք պանդեմիկ աբրեցանք ինչ մնաց ուրեմն այսինքն շատ ասենք հարմար տվեցա որ ինքը 14 տարեկան էր մեր դղակը 10-20-ի միջև այսինքն ասենք միջին տարիքը 14 կլա Բադանի երիտասարդության սեմին եւ ասենք ինչ լավ ծև Հավոր Կարագոսյանի հիշադակը ընենք երաժշտությամբ երկով այս տարիքի դղոտյան համար եւ չեխական կառավարությունն անշուշտ որովհետեւ մենք ինչ ալլա չեխ խումբ ենք եւ կներկայացնենք Չեխիան բոլոր աշխարհի Պետական երկչախումբ է Պետական չէ անձնական է բայց Չեխիո կառավարությունը կքնահատե ինչպես այսինքն այսօր մարզիկներ կան որ գերտան դուրսը կներկայացնեն իրենց երկիրը անպայման կստանան հիմա հոսալ դեսա քլնահատ կոնպան գտես բամը որ մեկունամար ադի մարզիկ չէ քլնահատ կոն ինչի համար
մենք ոսպեց օգտակար չենք դառնալ։ Օգտակար չենք բարձրապես։ Միան հա։ Մենք ով ենք կսենք։ Բանը դա պարուսյուն։ Չէ, մենք քիչ I think նյութական օգնություն ալ։ Գենթատրի մշակույթի նախարարությունը, չէ՞։ Իսպաղի այս հարցով։ Որովհետև I think այսօր ինչ որ ձախ հաշիվ պիտի ունեք, անգամ 40 պիտի ունեք։ 34 տղա է 6 պատասխանատուն։ Այսինքն ամենի երաժիշտներ պատասխանատուն ընկերակցողներ, չեմ ուզեր մեծերս էլ, ասի մենք երդասարտ ենք։ Դարիքը մի մեծ ընկերակցողներ։ Անշուշտ երբ որ դրակրեցինք որ Լիբանան պիտի կան, գսինք մեկը ավելի ելույթներ ունենք։ 3 LAU ելույթ ունենք, այսօր քշեր ժամը 7-ին AUB Assembly Hall ունենք։ Իսկ մեր անշուշտ պունկտ խավոր ելույթը վաղը 5 շաբթի 15 հունից գիշեր ժամը 7-ին հայվեդարանական եկեղեցու մեջ Մարաշ Ուրչամուտի մեր Մարաշ Շամլյան դբրոցի եւ ադեր նպատակը Սերոպը ըսավ Assembly Hall-ը ասի ադի անշուշտ կարևոր է բայց դա ժողովրդին մեր հայկական քաղաքին մեր հայերուն համար ուրչամուտն է Ուրեմն այդպեսով ասենք որ հոն ընենք ելույթը ուրեմն գազագերբությունը անշուշտ ինչպես 9 ամիսներ աշխատենք դոնորանության հետ հոստեղ լա սերոպին հետ լա ուրիշներու հետ որբեսի գարենանք դղոց ծծնել նախ մեր երգիրը մեր մշակույթը իրենք հասկանան որ ինչ է հայերուն թերը Լիբանանի մեջ, որ Չեխիո մեջ քիչ մատի չի գա, այսին չեխը է, բայց ոստեղ ինձ գարցնեն որ մեկն եք դուք բարոն Վարդան, հայեք թե Լիբանանի, ադի բացադրել իրենց որ քիչ այո, տարօրինակ կրնալալ, սպիրկի գաղափարը բացադրել։ Այո, եւ անշուշտ նաեւ պապակեցանք Լիբանանի եւ Լիբանանահայ ժողովրդին համար Ասիկես հաշիվերի որ հաջելի բան է որ դուրս են խումբ մկա երաժշտություն երկեք ես 1 ժամը մեկը ժամը նստի նոր թարմություն գբերե այո Վարդան հարցումս գվերապերի ուղագի Հաուտ Կարագոզյան հաստատության այսինքն այս գործակցությունը հիմա հասուտապեր ծերնարգե ուղագի հասույթը Կարագոզյանի ասենք ծրակիրներում պիտի երթա ընդհանրապես անվճար է մուտքը ինչ էր որ այսինքն գենթատրեմ նպատակը այո Հաուտ Կարագոզյանի հիշադակին գլա ամիակ է իմիջայլո Հաուտ Կարագոզյանի մահվան 1919-ներ, բայց հիմնարկը հաստատությունը հիմնված է 1921, ուրեմն 102-րդ ամյակն է։ Այո, շատ լավ։ Բայց հիմա ես խոսում նայեն գմտածեմ հասուտապեր բարին հագարակը ինչ պիտի ելա, քանի անշուշտ հասուտապեր չէ մեր ելույթը ընտագարակը Կարագոզյան հաստատությունը մեզի Այսինքն ժողովրդին համար ծրի է, անվճար է, բոլորին։ Նախ ասեմ որ մենք որպես երգչախումբ աշխարհի 4 ծակերը ելույթներ ունեցած ենք իմիջայլոց մեր հաջորդ ծրագիրը Ճապոն եւ Կորեա է դա ասեմ ուրեմն բայց ովևէ մեկ մեր ելույթին դոմս չկա մեր ելույթները միշտ ծրի են Դնշանագե մշակույթի դարածում է մշակույթի դարածում եւ անշուշտ ես որպես լիբանանցի եւ որպես հայ չեմ գտնար այսօր Եվրոպայի մեջ պատկանել այսպիսի կարևոր երգչախումբը եւ իմ մշակույթս չի դարածել։ Ադորամար հիմա մաբիտ խոսենք հայդակրի կալով ելույթին։ Ելույթը ծրի է անշուշտ եւ Կարագոզյան հաստատությունը բնավ մեզ մե հասույթներով մասին նույնիսկ ադի Միկենա գարձեմ չանցավ Սերոպին ընդհանրակը Կարագոզյան հաստատությունը մեզի նյութաբես եւ բարոյաբես շատ օգտակար գլա որբեսի գանանք որ ինչպես էսի նույնիսկ եթե բզդիկ ծախսեր մտածենք այսինքն թե գեցույթը թե ջաշերը ովևէ մեկ այսինքն շռայլություն չկա դոս միան հաշվես եթե եւ ամեն անգամ 40 պիտի ինես ադագատը այո հապա շատ լավ First of all, welcome to Lebanon and to our studios. Sorry, we are talking Armenian, but it's an Armenian radio station. I'm sure you're understanding from our gestures, from the moves that we are making, since we are people who use our hands a lot. Have you gotten used to that? I use my hands a lot as well. Yes, as a conductor. So I just love it. When we are talking like this, using our hands as a gesture. Well, I want to talk to you about this program and the invitation and what it means to you as a musician, what it means to a musician to come to another country, especially in the Middle East, a country that has so many problems and you have heard so much about it. When you come and see and you are here now and you are you are seeing everything with your own eyes and you are feeling it. How does it change to know a country and then be in that country? And the second question, the second part of it will be how important this is for you as a musician. Well, first of all, we have this great connection with Vardhan,
in our choir Yes. because Vardaan is already a part of our family. Yes. So because we really love this collaboration. When we were looking for pianist in our choir, he was the one. I called Vardaan because I knew his work as a composer and pianist and arranger. So it was pretty clear, and I was so happy he accepted, and he's a part of our family. So somehow, thanks to Vardaan, You knew about the culture. Me personally, I love this spirit of the people and their way. They are friendly, and Warm. We are very warm and yes. very kind, persons, and the vibe and the spirit of the country. As we are today, maybe 2-3 days here. We are really looking forward to explore more in following Have days. you been visiting places? Well, cultural places maybe? Touristic? Have you gone somewhere? Դակավին այսինքն միան ջամփաները ինչ որ որովհետև քիչ մը ծանր էր մեր հայդակիրը մանավանդ բեկե բարգեին դղակը բան փորձեր այսպես բայց այսօր վնա սկսյալ արդեն ինչ որ downtown Raushia այսպես իսկ Ուրբաթ օրը պիտի պետք բավական է շաբաթ օրնա պիտի մինչև բիբլոսի ասենք նաև մինչև շաբաթ Գիրագի գբերատարնա Գիրագի այո ես չէ ես քիչ դեր գմնամ բայց իրենց գերգեմ ես կմնա Well, let's talk about this event, how important this is, and how did you prepare yourself for this? I'm sure visiting countries, you change your program and you do stuff like small changes maybe to be the same mood and knowing the people and what kind of country you're going. So how did you prepare for this event? So for this event, of course, we consulted very much with Vardaan, Mm-hmm. and Since this is his homeland too, yeah. Yeah. So we really bring the best possible we have to present our choir in the classical music, in a little bit more light music. We have also Armenian. Of course, we are going to talk about that. Yes, it wouldn't be complete without an Armenian song, and it would be in vain that he's here or he's a part of that choir, right? Yeah. So we are trying to bring our best from our repertoire, What about the culture, the Armenian culture and the Lebanese culture? I'm sure Vardaan had the time telling you stories, and not just about the culture, the history of Armenian people and why we are here. He was telling us that it's not an easy thing to explain to someone a thing called diaspora and having two countries that you love. Like Lebanon is my homeland. I have this is my place where I was born. This is my country. But I have Armenia also. That's my country that I live for, and I'm looking for that to spend my life there. Do you think this is something that you can understand, or anyone can understand while you are living and or visiting a place that has the biggest diaspora? Well, I think that especially the Czech people, they have a lot of understanding for this, because we are also a small nation. Small nation, yeah. And always somehow need to deal to be between other big cultures and to survive. So that I think makes for us much more easier to understand. Yes. I want to ask about how does that affect in music. I want to ask that, but first I'm going to ask him about the program. Let's talk about it. Վարդան խոսին քիչ մը հայդակիրի մասին. Վստահաբար հայդակրի փոխանցագություն վրա տունալ աշխատից, ասինքն ճիշտ է խմբավարի ռսելիք ունի կենթատրեմ, բայց նաև որովհետև ընտանիքի պես կաշխատիկ, տունալ կու ներդրումդ պիտի ունենաս հայդակիրի պատրաստության։ Եվ երբ որ խոսենք դասական երաժշտության մասին, եւ լիփանանի մեջ փոխեցիք բավական բաներ, ինչ տեսակ երաժշտություն նկատի առածեք։ Ուրեմն երջախումբը ունի իրենց հայդակիրը, որ գսենք, այսինքն հիմնական հայդակիրը, որ բոլոր դղակը գիտեն եւ բոլոր դղակը պատրաստեն առանց փորձի, իսկ այսինքն վաղ այս հայդակիրը դերքենք այդ մեկը պատրաստել եւ առավել ինչ որ հավելյալ բաներ։ Ես նայեցի այդ հայդակրին եւ ուզեցի զադել
ամեն դարբեր դեսագի երաժշտություններն օրինակներ, այսինքն ասենք տասագանը, չեխական երաժշտությունը եւ ինչ որ ավելի նոր ասենք Broadway կամ gospel այսպիսի բաներ եւ գարկմը եղանակներ կամ երգեր ասենք որ գիտեմ որ աստե ժողովուրդը պիտի ուրախանա ասենք at աշխուժ երկերեն քանի մատ հայդակիրին վերջը բայց ուր որ ճամփորդենք միշտ գործենք նաև երկմը երկել իրենց լեզուից մշակույթեն ասպարակային որովհետև այսինքն իմ դունս կուկանք ես քիչ մեկ երկը ավելի արդոնեցի երկու արաբերեն երկ երկու հայերեն երկ ունի Արաբերեն Այո Լուրջ ես Վարդան Հա հիմա Ինչպես սորվեցան արաբերեն Oh How did you learn Arabic How did the choir learn Arabic He's saying you're gonna sing Arabic songs Well, we have a good teacher. Yeah, I'm sure you do. We have our family member. And with understanding, can I know the one song or it's a surprise? Հիմա գսեմ, բայց նախ որ հայերեն սորվելը շատ ավելի թյուրներ իրենց համար քան արաբերենը, որովհետև իրենց լեզուն հայերենի մոդ է։ Armenian was much easier to learn than the Arabic. Yes, absolutely. Արաբերենը I'm not surprised. Like արաբերեն մեկադը գսեմ միան արաբերեն։ Մեկադը. Հա, մեկադը رجعت عمر لبنان. Ես ագացի նա իլի ախլա զահրավի դսես։ Հա, չէ։ Դա իլի ախլա զահրա։ Չադի եկրուտը չէ բայց նա رجع يتعمر հիմա իրենք դրերս բարեր որ ասել ինչ رجع يتعمر لبنان գսեն ինչ աղորեն բայց հայերենը շատ ավելի թյուրին եղավ իրենց սորվելը ուրեմն հասկանալի է երկու արաբերեն երկ եւ երկու հայերեն երկ ունենք հայերեն երկերեն մեկադը հոգեվոր երկ է եւ մեկադը ասենք հայերենասիրական եւ մեծ հաջողով իրենք սորվեցան անշուշտ ես թե հայերեն թե արաբերեն երկերուն թարգմանությունները սկիզբ որ բացատրեմ ինչի մասին է երկերը որ մեկ ասենք բարերը մեկ անել իրենց հետ ես արցանակրել ցայնս որ մտի գնեն ինձի եւ ադալսեմ որ առանց բարերու պիտի երկեն այսինքն կոդ սորված ամեն այս բոլորի ելույթը արդեն կոսկերկեն ենք նույնիսկ հայերենը եւ արաբերեն ուզեցինք եւ առանց ասելու ինչ երկ բայց գուզեմ միան ադալսել որ ապրիլին ելույթ ունեինք Վիեննա Եվ Վիեննա Մարեքը ինձ իսա որ գյուր մեկ հայերեն երկալ անցնենք ուրեմն մեր հոգևոր երկը որ պիտի երկենք երկեցինք նաև Վիեննայի Կարսկիրխե եկեղեցու մեջ ինձ համար շատ սկացական փորձառություն մներ որովհետև որպես հայ Լիբանանի մեջ չենք սկար անկան շատ հայություն կա որ գսկանք դունն ենք հայություն պես որ մեկը Tusiele mega հանկարծ գսկա որ Կես ինչ որ մանկութենը մեզ դպրոց սորվեցած են եկեղեցու մեջ սորվեցած են որ մեր մշակույթը դարաձենք մեր հայադարածությունը Ես հանգած մտքիդ մեջ կսկսին արթնալու անով Մտքին եւ սրդին մեջ ասալնեմ Շու մեր ուսուցիչները ասկան խոսերեն ասկան երեն մանավանդ միշտ կսեին վաղը բեյրութեն դուրս յետե են արնել կամ հագարակը մեկ են դուրս ենք ադոր համար բոլոր աշխարհին պիտի դարաձենք մեր մշակույթը եւ կփորձենք մենք այսինքն անշուշտ դու գալ վանացայինի լման կաղապար անշուշտ բեյրութի մեջտեղ գիտե հայկական ցայնասպիր եւ մենք գփորձեմ ես եւ վստահ ուրիշ երաժիշտներ ալ աշխարհի բոլոր կողմերը մեր հայկական մանավանդ երաժշտությունը գեղեցիկ բարերը դարածել Culture in culture now we are talking nowadays being the choirs it's like a new trend now it's being trendy like it's been choirs have been chased and choirs have been loved during the many periods of time but now I'm seeing very much like choirs are in trend now what do you think it attracts about choirs people and has an effect on them while they especially when they are children singing or adults singing it's something when you are in a like big place and you are hearing people singing, kids singing or adults singing, something like the angelic voices, it's the atmosphere and like you are spiritually out of your body and you are listening to some music and that affects on people. What is the secret of choirs being like, especially now? Yeah, well, you're completely right that especially in our country the tradition of choir singing really goes hundreds of years ago. And if I talk exactly about our choir,
I think what attracts boys, because we have many boys coming to our choir. Fortunately, in our choir they start at the age of 4 in the preparatory choirs, and of course now we are here with the concert choir, where the youngest boys are 10 11 something like this. Yeah. But I think it's really like one package, because you enjoy the singing together. Yeah. Really, this harmony, this spiritual power that is somehow created. But also for the boys, it brings visit very interesting countries as Lebanon and others. They can see how people live in different corners of world. They learn something, to really take care about themselves. If you go alone with the group. It's an experience they're not gonna learn in school or someplace else. So you really get something that you cannot learn in school, and which is very important for your life, for your future. And then they're gonna become the tomorrow's musicians, and they're gonna continue the work like we do. Exactly. That. Իսկ Վարդան երբ որ գխոսենք երկչախմբային, I'm gonna ask the same question to him. Երկչախմբային արվեստի մասին եթե պիտի խոսենք, իսկապես հիմա կարծեք տրենդի վերածված է։ Ամեն տեղ երկչախումբերու ներկայ քիչ ավելի հավելյալ ընդունելի դարձած է։ Գենթատրեմ որ գատ տալենտները իրենց աստեցություն ունին, որտեղ գտեսես այդպիսի մեծ հայդակիրներու մեջ երկչախումբեր իրենց մասնակցությունը գբերեն։ Չեմ ասել որ նորույթ է, այդ բանով չեմ արժեքը հուն չի ադոր մեջ չէ, բայց կնշանակե որ ժողովուրդները նաև գսիրեն, ասի մարդիկ կան որոնք երկչախումբի համերգի գսիրեն երթալ։ Ինչպես կսեինք երբ որ սրահի մեջն ես եւ այդ աչքերդ կկոծես այդ բոլոր երաժշտությունը եւ գանձնիկ ու հոգիիդ մեջ կմտնե, հատկապես եթե հոգեվոր երաժշտություն է կամ նույնիսկ ասկային գոկեվոր է քեզի, չէ։ Ինչն է կգարձես այսօր գբաքսի մեզի դիփանանյան մշակույթի մեջ քիչ է, ունիկ շատ չունիկ, չէ, երկչախմբային երևույթներ քիչ կլան, այո, քիչ կունենան, բայց ինչն է, ուր է արժեքը երկչախմբային գադարումներով արվեստին։ Կարծեմ երկու բան կրնամ ասել։ Մեկը դա ցայներու ներդաշնակությունն է։ Այսօր որովհետև որ երգչախումբ կսենք, գխոսենք մենք առնվազն երկու դարբեր ցայներ, 3 4 ընդհանրապես ինչ որ սոպրանո ալտո տենոր բեյսն է, եւ անշուշտ ադներ 5 6 եւ ադի դարբերը որ այսօր մեկը մինագը գերկե, այսինքն ես այս երկը գիտեմ, դե մտիկ կնա, օքեյ, գծապարեմ, բայց եւ որ գլսեմ նույն երկը ավելի ցայներով։ Այսինքն մեր ուղեղի մեջ մեկն ես այս երկը գիտեմ, բայց ասծեվով չեմ լսած։ Ուրեմն այդ ներդաշնակություն արավել նորություն, ասեմ, ադիգա ինչ որ լսողության հետ կապ ունի։ Իսկ ինչ որ դեսողության հետ կապ ունի։ Երկչախումբները միշտ բոլորը նույնը հակած գլան, բոլորը հակված։ Միաչափ, համաչափ, այսպես գիտե աչքինալ հանգիստ գլա։ Ինչ որ ասենք այսօր եթե նվագախումբները լան, ինչ որ խոսում այսինքն չեմ խոսիր տասական նվագախումբի մասին, որ ադալ այդպես է, բոլորը մեկ սև հակած գլան նստած գա, մեկը իր դեղը։ Որ ավելի ինչ որ ռոքն է ասեան է, ավելի ազատ, ասին գրնա մեկը փեմիելել, հակված լոման հակված ավելի լուրջ, կամ մեկը գրնալել հակված է ջինսը, բادرված ջինս գխում ունի շիզը կերաշտություն է։ Նայած, ժանրեն գախյալ է։ Եվ քիչը գարծեմ աչքի համար, ժողովրդին համար նաև հաճել է, նույնիսկ ան որ շատ ասենք մույս գոմ երաշտություն գսիրե, նաև ասենք հաճելի է աչքի նգարի բանի համար։ Առավել ուրիշ բան մգա։ COVID-ն յետքիմա ամեն մարդ անգան զարավ է երաշտության ելույթներու մշակույթի ընդհանրապես որպես երգչախումբ հոգից զարգացնելու քիչմա թարմացնելու որպես երգչախումբ չենք կեցած այսինքն վերջերս ավելի դուրսն ենք քան Չեխիա ենք որովհետև Is it true after the pandemic the choir has more work to do, like you are doing more concerts than before the pandemic? They are thirsty. The people are thirsty for concerts. So because we were very far away from each other, and we needed that spiritual connection, and music gives us that. Music unites people, right?
Well, if we got one more question for you about the culture and what effects on culture. Let's say he is an artist, he's a musician, born and grown. Let's say no, let's say he is. Sorry, you're right, he is. I was going to say another thing about let's put it this way, that he is a musician who was born in the diaspora and now he's a working grown-up artist, right? Well, do you think being in diaspora, living in a place where you are out of your country, affects on musicians' work and his how he delivers and how he puts his music up? Does that affect? Well, I think that there's the passion, maybe the passion. Yeah. I think that's the advantage of music. Yeah. Because the music is always with you anywhere you go, and for musicians it is a universal language. Yeah. That you can use anywhere, and the musicians, they can be from whatever country. When they make music together, then there are no nationalities, nothing like that. There is just music. Just the music. So I think for people living abroad, being a musician is a great advantage, because thanks to the music, there are, when we make music together, it really does not matter. We always see collaborations between artists, but we don't see collaboration between choirs. I don't see it more often. Are there collaborations, really? If we can do some collaboration with your choir, and why not a choir from Lebanon? We have a lot of choirs, especially Armenian choirs, especially in Hamaskain, in other places also. Why not doing some collaboration with you and the choirs in Lebanon? I wish I have known before that you're coming, but he's thinking about work now. He's thinking about work now. But we don't see more often collaboration between choirs. That's what I'm asking you. Yeah, well, we would love to, and we really hope we are not for the last time in Lebanon. Maybe so in master classes they can give master classes. It's a great idea for next time. Շատ ճիշտ է ասած, որ ընդհանրապես երգչախումբը միասին չեն աշխատել, բայց մենք ունեցանք երկու հետաքրական փորձառություններ, մեկը որ անցյալ ամիս Օման էինք, մեր երգչախումբը եւ Օմանի 3 դպրոցները, 3 երգչախումբներ եկան եւ master class Մարեքը իրենց երկու երկրի, մեկը արաբերենով, մեկը անգլերենով, բայց չեխ երգահանի երգը որ անգլերենի թարգմանված էր, որ չեխերենը որ արաբազիկները հասնին կարողանանք իրենց հետ աշխատել, անգեզատ մենք երկու անգամ պատահեցավ որ choir festivals գա Եվրոպա մեկը Croatia, մեկը Բուլղարիա կացին փարադոն երգչախմբային փարադոնի մասնակցեցանք անշուշտ ամեն երգչախումբ իր ելույթ ուներ, բայց վերջին գիշերը բոլոր երգչախումբերը միասին երկու երգ սկիզբեն ստացած էինք գարձեմ, բայց ավելի դժվար գազմագերբչականորեն քիչ մը դժվար գլա, այսինքն եթե արդեն 40-օքի եւ 40-օքի ավելի ինչ որ մեծ փեմ պետք է լա գազմագերբությունը սկիզբեն սորվել բաներ անշուշտ գարելությունները կան եւ մենք գպապակինք դարձյալ լիբանանկալ գպապակինք Հայաստան երթալ անոր բիդի լսե թող լսե եթե բարերարներ կան որ մտիկ կնեմ մեզի You haven't been to Armenia yet, right? I'm saying we'd like to go to Armenia, and if there are people hearing who would like to sponsor us, we'll be very happy. Yes. Բայց նաև մենք պապակ ունենք այսպիսի համագործակցության անպայման գա բարձրապես գազագերբչական օրեն պետք է ինչ որ արտուգվի որ ամեն ինչ հստականա սահցեվով ընտանա Շատ լավ դղակ բարի եկած եք, մենք պիտի մաղթենք ձեզի հաջողություն գուզեմ, Վարդան վերջին խոսքի պրեմ նավեսես, որ ասկեյետ կեպ որ պիտի վերատարնաս, անոք որոնք ծանոթ չեն կու աշխատանքին, ընդարաբես հոն ինչ գործով գսպաղիս հիմա և ինչ են հարաճիկա ծրակիրնետ, կիդեմ որ տուն այնպիսի անձնավորություն մնես, որ մինչև դարևերջ ծրակիր դրած կլաս, կիդեմ, որովհետև սիրելիներ, ասեմ, որ Վարդանը
Mardin had he talked to me, it was March, I think, month of March. He called me, he told me that he was coming to Lebanon and they have like a program and they're going to, I told him, Vartan, it's okay, we can talk a couple of months later, because he's living in a country that he's very organized. And we live in a country, like, we don't know tomorrow what will happen. Because I was like, tonight. Maybe today we don't know what's going to happen. Since we have elections today in Lebanon. You know, kides olka khantացած եմ։ Սի խեղճ Վարդանը գարցնեցի, որ Մարդենի վեր հունիսին պիտի կան կսե հիմա կվնե գուզե իր ծրակիրը ճշտել եւ գուզե վանացայնի հարցազրույցին։ Սի Վարդան վաղը չեմ գիտեր ինչ պիտի լայ չգսե։ Վարդան նույնպես պետք է գիտնար, որ վանացայն գրնա մեկ օր առաջ լսել հաջորդը։ Ինքը այո, իրեն համար այո։ Մա վանացայինը երկրորդ դունը սեղազե օսես տուրը կփանամ գմտնեմ էտե գարմի լույսը վարած չէ, տուրը կփանամ գմտնեմ, բայց չէ ուզեցի ես Գիտեմ գադագի պաշիններ ասի, բայց որքան դարբերություն կա երկրի մշակույթներում։ Հիմա ես ընդհանրապես անանգ էի նույնիսկ հոս, հոն երթալես ավելի գազམ་ակերպված, որովհետև բզդիկ օրինակ մդամ անցյալ օրը 3:30 օր ժամը 7:30-ին նախաճաշ, ուրեմն 7:30-ին 5 մնացած բոլոր դեղը շարված էին նախաճաշի հրային արջև դիգինը նայեցավ ասավ գներեք ես քանի մվարգան բեկունին վարժված չեմ որ 5 մնացած խումբոս կլա Տուն 7:30 եթե լիբանանյան ժամը we have something called Lebanese hour. If you say 7:30, it's at least 8:15. At least 8:15. Okay? Yeah. So you're going to understand. At Panoval, Kalov Zerakiner, Nachsem vor Yerashtagan Korzen Zat, in Cholastinkan, Las Yerchahompinet, La Yerchahom, Rohet, Kamirash Neret, Ashkadankes Zat, Naivies Katasavantem. Ayo, Chechio Charles Hamasarani Mech, vor Bedagan Hamasarane, Yev University of New York in Prague, vor American Hamasarane. Ուրեմն հիմա հուլիս ամիսը եղածով ես պիտի արձակուրդ առնեմ, որովհետև բավական ծանր էր դարին, այսինքն դրական ձևով գսեմ, բայց այսինքն նաև ես ունեմ ընտանիք եւ արիտ օգտագործեմ նաև բարեվեսելու իմ դիգնոջս Լուսին եւ աղջկաս Աննային, անուշիկ Աննային, այո։ Ուրեմն նաև քիչ ընտանեկան ժամանակ ունենալու, անգետ արդեն օգոստոսին գսկսինք երգչախումբին հետ կունենանք 10 օր դղոց հետ, որ պատրաստենք լման մեր հարաճիգա դարին, ինչպեսի ունենք տակավին 2 անգամ Վիեննա, որ մեկ ունենք Ճապոն եւ Կորեա Հարավային Կորեա իսկ անձնական ծրագիրներ նաև ունիմ ելույթներ այլ երգչախումբերու հետ եւ վերջերս խնդրվեցավ ինձ մե որ անձնական դբրոց մգա որ տաշնամուրային դասեր կդրվին խնդրվեցավ որ նաև այդ դբրոցին դնորենության մեջ ըլլամ հայդակիր ինչ որ հայդակիր ծրագրեր ունելու ուրեմն ամառը բավական աշխատանք պետք է դանիմ նաև պատրաստվելու այդ ծավով որովհետեւ կարենանք այդ անել եւ անգեզատ միշտ անշուշտ պատրաստ ենք որևէ մեկ նաեւ անագնգալներով մեկը բամը պետք ունենա երաժիշտ որպես երկահան կամ որպես դաշնակահար կամ եւ այդպեսով միշտ անշուշտ պատրաստ ենք աշխատելու Ստապար հիշեցնենք վաղվան այսօր եւ վաղը գսեր այսօր ուրեմն AUB Assembly Hall-ի մեջ է AUB Assembly Hall ժամը 7-ին վաղը գիշեր ժամը 7-ին Մարաշի հայավետարանական եկեղեցին Շամելյան Տատիկյան դպրոցին Ակուստիկի իմաստով ուր պիտի լա ինչ այդ եկեղեցվո սրահի մեջ ներողություն եկեղեցի մեջ այո եկեղեցի մեջ բայց ադալ ասեմ վերջին անգամ որ խոսեցա Սերոպին հետ անգան շատ հայություն գագնգալվի որ ներկա պիտի ըլլա որ վարի սրահնալ պիտի բացվի եւ բաստար պիտի ըլլա որովհետեւ գարձեմ պիտի չի փավե ժողովուրդը անշուշտ չեմ թերկաչալերը ժողովուրդ անշուշտ թողկա բայց նաեւ անոր կարողություն ունի մինչեւ AUB Կալու ինքնաշարժով նաև ինչ նույն հայդակիրն է այսօր չվարշան նույն հայդակիրը պիտի ունենք որովհետև ասենք AUB-ի մեջ հայերեն երկերը գրկենք ինչու՞ չէ այսինքն ասկա առաջալ երկած են գարգաչը կան ելույթ ունեցած միջել գարգաչ օրսիկ բարոն Զաքարին ալ բարև այո բայլուս բարոն Զաքար բայլուս բարոն Զաքար եւ նաև ադալսեմ որ գիրագե արավոտյան ժամը 10:30-ին
հայավետարանական առաջին եկեղեցվո մեջ բարձրապես բաժին պիտի բերենք ելույթ չէ այո բաշտամունքին բաժին պիտի բերենք մեր երկերով վերաբերելի Ժիրար Ղազարյանին հետ ամացայինը կամ ասեմ Շիրոյին հետ բարեկամները գտենք Շիրոյին համացանցակ, որովհետև մենք նաև գսիրենք ընդհանրապես այս եկեղեցու ինչ որ բադարակ է կամ բաշտամունք է սովորություն է մեր երգչախումբին բաժին վերցնել նաև հոմբիտի շատ գեղեցիկ այո անպայման որպեսզի բաժին վերցնենք որ մեր հետ կարտեն իրենք օտակային կմեկնին Տուն կմնաս ոսկիչ մի ես կմնամ ունիմ երկու դակավին երկու ելույթներ ամսուն 22 եւ ամսուն 23-ին ադալ մինչ այդ ասեմ չի մորցած որ լավակույն ծևը գիտնալու մեր երգչախումբի ելույթները կամ անցամ իմ ելույթներս Instagram-ի, Facebook-ի վրա ցանոթություններով բաժին չհորի գիտեմ բայց ինչու՞ չէ եթե հետևիկ մեր երգչախումբը Check Boys Choir Bonnie Pueri թե Facebook-ի թե Instagram-ի վրա եւ անշուշտ ես հբարտ կլամ շատ մինչեր գուսեմ շնորհակալություն հայտնել բոլոր հայերուն որոնց անունով գիտեմ որ միշտ կգրեն Facebook-ի վրա միշտ իրենց երախտաբարությունը հբարտությունը ցույց կտան իսկապես շատ կուրախանամ մանավանդ դուրս եղած ադենս չերմությունը գսկամ անպայման նույնիսկ եթե ադեններ գնալա չեմ հասնել պատասխանելու արագ մը լավ գտնեմ միան բայց շատ կուրախանամ Հայաստանեն Երևանեն ունիմ շատ մարդիկ որ անցյալ դարվա հետ գաբի մեջ գործեմ մնալ Facebook-ի Instagram-ի վրա ածևովալ թե մեկ կոմեն գտնան մեր հաջորդ ծրագրերի ելույթները եւ թե ալ գնան գաբի մեջ մնալ Շատ լավ, Վարդան գիտես մենք որքան հբարտ ենք քեզմով, չէ՞։ Լրջությունը լրջացնելու համար մենք որտեղ բավական գադագրինք լրջացիր քիչմը, այո։ I'm telling him that how much we are proud of him, how proud we are as friends, as family, as a community, as Armenians in Lebanon living and we wish him the best. We wish you the best also. Thank you for coming, and I hope that this will be the last visit. You will come again, and maybe like Vartan says, like my colleague says, we will collaborate with master classes maybe, and that would be great for us too. And we can learn from your experiences and become better. Yeah, right. So if you have anything to say as the last part of our program. What do you want to say? Well, I can say we are really very happy as our boys country. We are looking so much forward. Thank you. Yes. I'm sure you will enjoy our country and our food. You loved our food? I love it. I'm sure you love Sirets մեր ջաշերը։ Հաբա, ամենը դարակ։ Տիպանյան բոլոր ջաշերը գերցուցիկ, ասենք ամասկե հայկականով սկսանք։ Հայկականով սկսանք։ Հայկականով սկսանք։ Մեր դնական ջաշերը։ Դնական, այո, այո։ Մածնով քեֆտայի մասին խոսին։ Չէ, իջի մասին, մազնով քեֆտայի, չէ, իջի մասին խոսենք, հայ դիգին մգար, որ գիտեմ որ բիտնեղվի ինձ մեծ կուզեմ իրեն անոնով շնորհակալություն հայտնել դիգին Լենա Բեսնիլյան, որ մեզի առաջին օրը ինքը անցամ 40 օքի Mən uşaq iç պատրաստած Ժաշարանալ ունին կերտալի լիպարանյանն ունին մեր ինչ որ սահմաններով լավակույնը ես կփորձեմ լավակույնը դղոց եւ երաժշտական համար Միշտ բարի եկած ես Վարդան իսկապես հաջողություն քո աշխատանքներուդ մեջ գփայլիս օդար երկինքներու մեջ բայց մենք գտեսնենք այդ աստղահոսքը գտեսնենք եւ գսենք ասի մեր աստղն է Շատ շնորհակալ եմ Շատ շնորհակալ եմ բարի եկած եք Սելներ գավարդենք մեր հաղորդումը մենք քիչ առաջ կխնդայինք ինչու համար ասեմ հայդակիրը չսկսած որ Վարդանը գադակ մռավ շատ սիրեցի սա որ սենյակին քանի 100 Վարդան է Սենյակ ես սենյակին 50 շատիր եղիր սա 50 100 սա սենյակին Okay do you know we are saying that in this room 50% or 60% I said 50 He said 50 Minimum 67 60-70% is Vartan We are minorities Yes. You and I are minority Վարտաններում բիչին եղածնեք Yeah it's Vartans Լավ սիրելիներ շնորհակալություն ձեր ունգընտրության ցանյաղորդավար Նաթալին անշուշտ եւ Քևոյին կամերաներու յեդին բարի արավոտ եւ ցտեսություն